մենք իբրև հայկական լեռնաշխարի բնիկներ, բնիկի պահվածք չունենք։ Մեր կեցվածքը շատ հեռու է տանտիրոջ կեցվածքի, կեցվածք լինելուց, արժանապատիվ։ Ուրեմն, ես միշտ մտածում եմ, ինչից է, որ այդպես է։ Մենք կարծես վարձով ապրող ազգ լինենք, մեր իսկ հայրենիքում։ Փնթի, ամպույթ, տիրոջ կեցված իսկապես չունենք։ Եվ շատ եմ մտածում, բնականաբար բոլորս ենք մտածում այս խնդրի շուրջ, ես էլ ձեզ հետ մտածում ենք։ Եվ իմ եզրակացությունը հետևյալն է, մենք նվազ հայրենաճանաչ ենք, չեմ ուզում ասեմ մենք հայրենաճանաչ չենք, բայց լայն հաշվով, այո, հայրենաճանաչ չենք, իր հետ, իր ամենածանր հետևանքներով։ Շատ տպավորված եմ մի դեպքից, որ մի քանի տարի առաջ տեղի ունեցավ ինձ հետ, Երևանում, Երևանի փողոցներով քաղաքի մեջ քայլում եմ, մեկը գուցե ինձանից մի քանի տարի երիտասարդ, գուցե, կամ գրեթե տարեկից, ճանապարհս է կտրում, անունս է տալիս, որ այդ պահին մտածում եմ, գուցե, որտեվ երբեմն պատահել է, գուցե հեռուստատեսությամբ միտեղ տեսել է, կամ եւ այս ձևով գուցե ճան, որտեվ ես չճանաչեցի, եւ ասեց, որ չէ, դուք ինձ չեք ճանաչում։ Մի նախադասություն ասեց, որ այդ նախադասության ճնշումը այդ վարկյանների մեջ այնքան մեծ էր ինձ վրա, որ հետևյալն էր, ասեց, ես ձեր պատճառով 6 տարի կռվել եմ, ինչ կլինեք, հանկարծ ինչ-որ մեկ անծանոթ ձեր դիմացը կտրի, բարևի, անունը տա, և ասեց, ձեր պատճառով 6 տարի կռվել եմ։ Մի պահ ուղղակի, ուղղակի լավ, հետո ասեմ, բան չեմ ասում, ես սպասում եմ։ Բարեբախտաբար շատ կարճ, մի քանի վարկյանից շարունակեց և ասեց, որի համար հպարտ եմ, մինչև թուլացա, որ մեղադրական մի բան չկա, բայց իհարկե շատ եմ, արդեն ինձ ուտում եմ, ինչ եմ արել, որ ինչպես, ասինքն կարող ես մեկին, որ չես ճանաչում, պատճառ լինես, որ մարդը գնա 6 տարի կռվի։ Պատմեց շատ կարճ, ասեց, 1983 թվականին դուք համալսարանի դահլիճում Արցախի սլայդերն էիք ցույց տալիս։ Ճիշտն ասած, մինչև այդ օրը ես առիթ չէի ունեցել, ես ոչ Արցախ չէի ճանաչում, գյուղեր ցույց տվեցիք, հուշարձաններ, բնության տեսարաններ, երկիրը, և ասում անդամին մի քանի տարի անց, երբ որ արցախյան շարժումը սկսվեց և Արցախում պատերազմական գործողությունները սկսեցին, ես հենց այդ օրվա Արցախի ճանաչողությամբս իմ պարտքս համարեցի Արցախին օգտակար լինել, գնացի Արցախ կամավոր, և 6 տարի կռվի մեջ եմ եղել, և որի համար իսկապես հպարտ եմ, ասեց, ձերքս սեղմեց, հրաժեշտ տվեց, անունն էլ չիմացա, գնաց, անունն էլ չիմացա։ Անշուշտ ես, սա ուղղակի շատ բնութագրական մի օրինակ է, բնորոշ, խտացված կարծես, բայց ես տարբեր առիթներով այդ եզրահանգմանը արդեն իսկ եկել եմ, ուղղակի այս դրվագը կարծես բյուրեղացված մի օրինակ լինի, որ ցույց է տալիս, թե որքան կարևոր է, որ մենք բոլորս լինենք հայրենաճանաչ, ունենանք հայրենաճանաչ հասարակություն, որովհետև հայրենաճանաչ չլինելով է, որ կորուստներ ենք ունենում, և հայրենաճանաչ լինելով է, որ միավորվում ենք, երբ որ անհրաժեշտ է լինում, հանուն ամենաբարձր արժեքի, որ հայրենիքն է։
Եվ մեր նվազ հայրենաճանաչությունն է, որ ճիշտն ասած, միտքս մեկ-մեկ շաղվում է, ես հիմա այն ինչից, որ ուզում է, և մեր նվազ հայրենաճանաչությունն է, որ օրինակ արտագաղթի պատճառ է, որ ես համոզված եմ, որ հայրենաճանաչ հայ մարդը, որոնց նմաններին շատ եմ տեսել օրինակ ազատագրված շրջանների նոր-նոր բնակեցված գյուղերում, օրինակ ասենք տնտեսական դժվարության պահին, լավ, դժվար է, Երևանում է դժվար, Հրազդանում է դժվար, Չարենցավանում, որևէ տեղ Հայաստանում, ուր որ կանք դժվար է, հայրենիքի որ մասում է ավելի հեշտ, լուծումը կարելի է գտնել, և շատ մարդիկ եմ տեսել ազատագրված շրջաններում, որ իսկապես լուծումը գտել են։ Մենք խորհրդային տարիներին միշտ սիրում էինք ասել, որ ադրբեջանցիները բռնել են Հայաստանի ամենալավ հողերը, հովիտները և այլն, բարեբեր հողերը, իսկ մենք մնացել ենք քարերի, ղռերի մեջ, լեռների մեջ։ Սա ճշմարտությանը բավական մոտ խոսք է, իրապես շատ մոտ է ճշմարտությանը, բայց հիմա ես հարց եմ տալիս, այդ ադրբեջանցները այլևս չկան, Հայաստանի ամենաբարեբեր հողերը, դրան գումարած մեր ազատագրված հայրենիքի հատվածը և մանավանդ օրինակ Զանգելանի, Ղուբաթլիի շրջաններում, այսինքն Քաշունիկ և Կովսական գավառներում, որ տարին 3 անգամ բերք են հավաքում, որ խոտ միայն մի քանի օրվա համար են հնձում պաշար կուտակում, որտև ամբողջ ձմեր անասունը կարող է դուրս արածել, այսինքն նվազագույն աշխատանք ենթադրող, համացյան համար ասեմ Սիսիանի շրջանում 6-7 մինչև 8 ամիս երբեմն այդքան խոտ պիտի կուտակեն, որ անասունին կարողանեն կերակրեն, որտև արտերը, հանդերը ձյանտակ են, այսինքն տեսեք ինչ երկրային դրախտ մի բառով, բայց մենք հայրենաճանաչ չլինելու պատճառով, որտև երբ որ հայրենաճանաչ չենք, հայրենասեր չենք, պիտի ճանաչես, որ սիրես, չենք ճանաչում, չենք սիրում, հայրենիքը չենք ճանաչում, հայրենիքը չենք սիրում, ուրեմն երբ որ տնտեսական դժվարություն տեսնում ենք, որ մեր հայրենակիցների մի մեծ հատվածը հայրենաճանաչ չլինելու պատճառով ճիշտ ճանապարհը չի ընտրում, բռնում է արտագաղթի ճանապարհը, մեծ մասամբ Ռուսաստաններ, այսինքն ստացվում է, երբ որ կշերկի վրա է դրվում, կոպիտ խոսք պիտի ասեմ, ազգություն թե ստամոքս, ծանր է գալի ստամոքսը, այս խոսքից չեմ քաշվում, որովհետև Ռուսաստան փոխադրված որևէ հայ իր ազգության տերը չի, ինքը կարող է մի կերպ իր ազգությունը, բայց իր երեխան ռուսական մանկապարտեզ, ռուսական դպրոց, միջավայրը կլանելու է, միջավայրը լվանում է, ոչինչ չեք կարող անել Ռուսաստանում, այդ կիրակնորյա դպրոցներով կամ նրա ամենտեղ չկան շուշտ, մասնավոր եթե իմ կարծիքս արտահայտելու լինեմ, ես կիրակնորյա դպրոցներին ընդհանրապես դեմ եմ, որովհետև երեխան այդ տարիքում կիրակնորյա, կիրակի օրը երեխան տեսնում է, որ բոլորը խաղ են անում, ինքը որ հայ է, ինքը կիրակի օրն էլ դասի պիտի գնա, և երեխան ազգային խնդիրներից շատ հեռու այդ տարիքում մտածում է, ինչ ողբերգություն է, Երանի, ես ինչ անբախտ եմ ես, Երանի հայ չլնեի, մյուս երեխեքի հետ խաղ կանեի, կիրակնորյա դպրոցը ավեր է գործում երեխեքի հոգիներում, և հայատյացություն է սերմանում, մենք շատ շատ զգուշ պիտի այս խնդիրները պիտի մի քիչ հոգեբանորեն պիտի մոտենանք երեխեքին, կիրակնորյա դպրոցը այսինքն աչքի ունքը դզելու տեղ աչքն է հանում, իսկապես սա է, իսկ իհարկե օտարության մեջ մտածում ենք դե գոնե կիրակնորյա դպրոց, սա իր ավերն է գործում, և ունենք մենք 2 միլիոն մայրենի լեզվից խորթացած հայություն Ռուսաստանում, հայություն, որ տնտեսական պատճառներով թողել են հայրենիքը, բայց թողել են, որովհետև հայրենաճանաչ չէին,
մեր կրթական համակարգը առ այսօր բավարար հայրենաճանաչություն չի փոխանցում, և որի պատճառով մենք չունենք ազգային հասարակություն, հայրենասեր ազգային հասարակություն, և որի պատճառով ունենք աշխարհով մեկ ծրի վեղած և ազգային նկարագիրը օրստորե կորցնող հայության հոտ զանգվածներ, որ վաղը մյուս օր միայն ծագումով հայերի հաշվին կարելի է դասել։